կարող եք կիսել սովն ու տառապանքը։ Համարեք, որ այս պահին արդեն միացած եմ։ Միշտ ապեք, կարծել, թե ձեզ առաջարկում եմ պատասխանել իրար հետ կապ չունեցող հարցերի այս շարանին։ Իրականում սա մի փոքր տեստ էր պարզելու, թե դուք ինչ կանեիք, եթե գրավադրած լինեիք 8 միլիոն դրամ, որ նա վաղ վերադարձնել չի ստացվի։ Այդ էպոսագետին ասեք, որ ժամանակակից պատմությունն էր, որ մի քիչ ուսումնասիրի, կշահի։ Ինչքան ուզում է Հայրիկյանը ասի, որ Բելին ես էի խփում, ուղղակի Հայկը ձեռիցս վերցրեց նետը, սուտ է։ 96 թվականին Արամ Հարությունյանի հետ շատ դաժան վարվեցին։ 15 օրանին մեջ նրանք կտանքների են ենթարկում և Արամ Հարությունյան ինչ էր, որ ասի, ես իրեն այնքան եմ սիրում։ Ես անելու եմ իմ թեկնածությունը։ Սա դուր օգտակար է ընդհանրապես, շատ օգտակարման է։ Ես տարվա մեջ մի քանի օր անում եմ, մտածում եմ, եթե Անդրեաս Ղուկասյանը երկար պահի, համերաշխելով իր հետ, ես մի քանի օրով իրեն կմիանամ։ Ուրիշի բաներ են երբեմն տեսնում, չեմ հասկանում, դա արվում է իրենց վարկանիշ իջեցնելու համար։ Դեռ 3 շաբաթ էլ կապրենք այսպես, վստահությամբ, որ թեկնածուները գոնե քարոզարշավային բարձր տրամադրություն ապահովելու իմաստով մեզ հուսախաբ չեն անի։ Դիանա Հարությունյան, Ժիրեր Հավետյան, Վահե Պողոսյան, Հակոբ Կոլյան, Կիրակնորիա Հորիզոնտ։